Համայնքը զարգացած է, երբ նրա բնակիչները մասնակցում են որոշումների կայացմանը, երբ զարգացած են համայնքային ենթակառուցվածքները, այլապես խնդիրները մնում են չլուծված, բնակիչներն անտարբեր, արդյունքում խաթարվում է համայնքի առողջացումը։ Լոռու մարզի 50-ից ավելի գյուղական ու քաղաքային համայնքներում Հրանտ Այվազյանի մասնակցությամբ և ղեկավարությամբ իրականացվել են համայնքային զարգացման բազմաթիվ ծրագրեր, որոնց արդյունքներն ակնհայտորեն բարելավել են համայնքների բնակիչների կյանքի որակը։ Գյուղական կենցաղն առավել հարմարավետ դարձրին, Վահագն համայնքում ավտոկայանատեղի, Լեռնանցքում Սարահարթում ու Նոր Խաչակապում ավտոկանգառներու կառուցումն ու շահագործումը, ինչպես նաև Եղեգնուտ համայնքում գազատարի անցկացումը, Ջրաշենում փողոցների գիշերային լուսավորության վերականգնումը, ծաթերը, Լորուտը, Նոր Խաչակապն ու Շենավանն այն համայնքներից են, որտեղ առաջնահինության կարգով վերանորոգվեցին խմելու և ոռոգման ջրագծերը։ Խմելու ջրի ներքին ցանցի ջրագծեր նորոգվեցին նաև կատնաջուրում, իսկ Դեպետում ու Լորուտում վերականգնվեցին համապատասխանաբար միջհամայնքային և ներհամայնքային նշանակության կամուրջներ։ Բարձր գնահատելով համայնքներում կրթամշակութային հաստատությունների շենքային պայմանների բարելավման ու կոթողների պահպանման արժեքն ու կարևորությունը, Հրանտ Այվազյանը գործնություն է ծավալել նաև այս ուղղությամբ։ Հերթական ծրագրերի միջոցով նորոգվել են Կատնաջուր, Լեռնանցք, Հարթագյուղ համայնքների միջնակարգ դպրոցների տանիքները, ցանկապատվել են դպրոցի տարածքը, Դսեղում բարեկարգվել է հայրենական մեծ պատերազմում զոհված դսեղցիների հուշահամալիրը, բարելավվել են Դսեղի և Թումանյանի մշակույթի տների շենքային պայմանները, ձեռք են բերվել գույք ու երաժշտական գործիքներ։ Մշակութային կյանքն այս համայնքներում արդեն նոր ծիլեր է արձակում։ Հրանտ Այվազյանի ու հասարակական դաշտի իր գործընկերների կողմից արվել է լավագույնը, նաև համայնքներում հանգիստ ու ժամանցը կազմակերպելու ուղղությամբ։ Հարթագյուղում սպորտ սրահ է հիմնվել, Անտարամուտում ակումբ, վերանորոգվել ու կահավորվել է խաղասենյակը, Շիրակամապում ստեղծվել է ժամանցի սրահ, իսկ Արևածագում, Մարցում, Փամբակում ու Դսեղում հիմնանորոգվել է մարզադաշտը, Կարմիր աղեկում կառուցվել է վայրի հավաքի խոտաբույսերի չորանոց, Քարինջում իրականացրել է օրգանական գյուղատնտեսության զարգացման ծրագիր, դե իսկ Դեպետում հիմնադրվել է մանկապարտեզ, կահավորվել է Ծաթերի համայնքային խաղասենյակը, լուծվել է համայնքի աշակերտների արևածագի դպրոց տեղափոխման հարցը։ Մշտապես ուսումնասիրվում են համայնքային կարիքներն ու դրանց ուղղությամբ կազմվում է գործողությունների պլաններ։ Օրինակ շրջակա միջավայրի ավտոտվատության խնդիրը, որի ուղղությամբ կատարվել են գետերի մաքրման, հանգստի գոտիներում ցուցանակների տեղադրման և այլ աշխատանքներ։ Այվազյանի նախաձեռնությամբ ու մասնակցությամբ բազմիցս հրավիրվել են հանրային լսումներ, գնահատվել են համայնքների բնական աղետերի ռիսկայնությունը, իմ մարմինների ինստիտուցիոնալ կարողությունները, կոռուպցիոն ռիսկերն ու հակազդեցության լծակները և ոչ միայն։ Դրանց վառ օրինակներն են Լոռու մարզի Ծաթեր, Մղարտ, Կարմիր, Աղեկ, Արևածագ, Կողես, Շահումյան, Վահագնի, Լեռնապատ, Ազնվածոր, Կուրթան և Գարգար համայնքներում իրականացված հետազոտություններն ու ծրագրերը։ Առաջնորդվելով համայնքի ներուժով ու զարգացման հնարավոր հեռանկարով, վերջին տարիներին Լոռու մարզի մի շարք համայնքներում Հրանտ Այվազյանն իրականացրել է զբոսաշրջության զարգացման ուղղված ծրագրեր, որոնց շրջանակներում կազմվել է զբոսաշրջային քարտեզ, վերապատրաստվել են հյուրատների ղեկավարները, մշակվել և ֆինանսավորվել են դրանց զարգացման նախագծերը և այլն։ Աշխատանք Հրանտ Այվազյանը 2008 թվականից Արմոբիլ անվտանգության ծառայության Լոռու մարզի ծառայության ղեկավարն է։ Ի նպաստ մարզի զարգացմանը Այվազյանը բազմամյա գործնություն է ծավալում նաև մարզային հանձնախմբերում։ 2015 թվականից զբաղվածության աջակցության մարզային հանձնաժողովի, 2011-ից բնապահպանության և գյուղատնտեսության զարգացման հանձնաժողովի անդամ է։ 2008 թվականից ներգրավված է սոցիալական աջակցություն խորհրդում, իսկ 2007 թվականից ազգային ժողով համագործակցության հանրային ցանցի անդամ է։ Քաղաքական գործնությունը Հրանտ Այվազյանը սկսել է 2015 թվականից, դառնալով Լուսավոր Հայաստան կուսակցության հիմնադիրներից մեկը, 2016 թվականից Վանաձորի ավականու անդամ է, ամուսնացած է, ունի երկու երեխա, Հրանտ, Գնունու, Այվազյան։